30 տարի բանակցում են Լեռնային Ղարաբաղի մասին, դե թող ինտերնետում դներ միշիկը, ասել Հայրիկը որոշել է 7 շրջանները վերադարձնի։ Մենք պետք է այս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը, ի վերջո սահմանների դեիմիտացիա և դեմարկացիա, ինչ է նշանակում, դա նշանակում է փակել այդ թեման, սահմանների անվտանգության թեման փակել, փոխադարձաբար գալ համաձայնության, թե որտեղով է անցնում պետական սահմանը, որն անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր են հնչում, արդյոք սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել, 1991 թվականի դեկտեմբերին, երբ Ալմա Աթայում ընդունվեց հրճակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ, այդ հրճակագիրը բոլոր երկրները ստորագրեցին, ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը։ Եթե այս առումով խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին, եթե այդտեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին, այս դահլիճում, երբ ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ Շուրնուխից Սև լճից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է, հիմա այս աղմուկն ինչի մասին է, մեկը կարող է ինձ բացատրել։ Ազգային ժողովում ունեցած ելույթում այսօր ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարը, ըստ Նիկոլ Փաշինյանի հարց է հնչում, այս ամենի մասին չենք կարող ընտրություններից հետո խոսել։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք ինչ, Հայաստանում կառավարություն չկա, զորքերն եկել են, ոչինչ թող մնան, մենք չենք այս հարցերով զբաղվում, ընտրությունները կլինեն, կլուծենք, հետո քարոզ արշավի ընթացքում մի տեղից էլ մտնեն, իշխանություն չկա, չէ՞ երկրում, հետո մի տեղից էլ մտնեն, ասաց նա, խոսելով այս մասին, թե ինչպես է ստեղծելու սահմանազատման հանձնաժողովը, վարչապետի պաշտոնակատարն ասաց, որ ուզում է եւս մեկ դավադրություն բացահայտել, ըստ այդմ դեռևս 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է սահմանազատման հարցերով միջգերտեսչական հանձնաժողով։ Փաշինյանը սարկազմով նշեց, որ դրա մասին արտաքին գործերի նախարարությունը կրկին գաղափար չունի, որովհետև հանձնաժողովը ղեկավարում է ԱԳՆ տեղակալը։ Հիշեցնենք, փոխ արտգործնախարարն այսօր ասել է, թե տեղյակ չեն քննարկվող փաստաթղթի մասին։ Փաշինյանը խոսեց նաև քննարկվող հայտարարության տեքստի ԱԺ-ում վավերացման մասին, ասաց, որ հայտարարությունների դեպքում ազգային ժողովի կողմից վավերացման անհրաժեշտություն չկա։ Եթե ասվի, որ դելիմիտացիայի արդյունքները պետք է վավերացվեն ԱԺ-ի կողմից, դա ուրիշ, բայց հայտարարության դեպքում վավերացման անհրաժեշտություն չկա, նշեց նա։ Ինչ վերաբերում է նախագծի հրապարակմանը, Փաշինյանն ասաց, որ այն չի հրապարակվել, քանի որ դեռ ընդամենը քննարկվում է, կարող է չստորագրվի, հնարավոր է առաջարկ լինի եւ այլն։ 30 տարի բանակցում էին Ղարաբաղի մասին, դե թող ինտերնետում դներ միշիկը, ասեր Հայրիկը որոշել է 7 շրջանները առանց նախապայմանների վերադարձնի, ընդգծեց Նիկոլ Փաշինյանը։ Դե կրակեք, Շուշիում ռուսների և ադրբեջանցիների ծեծ կրտուկի մանրամասները։ Լրատվական ռադիոյի հետ հեռախոսազրույցում ՀՆԽ հրամանատար Վովա Վարդանովը հաղորդել է, որ Շուշիում ադրբեջանցի զինվորականների լկտի պահվածքի պատճառով ռուս խաղաղապահների և նրանց միջև տեղի ունեցել վիճաբանություն, որը վեր է ածվել ծեծ կրտուկի։ Ժամեր առաջ հայկական վարորդները Շուշիի ներքևի պոստում ականատես են եղել թուրք զինվորականների լկտի պահվածքին, որը բերեց ռուս խաղաղապահների նկատողությանը, դա ադրբեջանցիներին դուր չեկավ, կողմերը իրար քաշքշեցին, բռունցքներով հարվածեցին, իրար վրա զենք պահեցին, վերալիցքավորվեցին։ Ռուսները մոտեցրին 3-4 բտռներ, բմպներ, փողերը շուռ տվեցին թուրքերի վրա, թե կկրակենք, Շուշիի կողմից մի վաշ թուրք արագ վազելով, զենքերը պահելով, իջավ ներքև, իրար բաժանող ցանցերը պատրել էին, վարորդներին արագիչացրեցին, որ այդ ամեն ինչի ականատես չլինեն, մի ժամ հետո նոր ճանապարհը բացել են, պատմել է Վովա Վարդանովը։ Բարի լույս ենք ասում մեր հետևորդերին, մեր հայ ազգին, մեր Սփյուռքին, և հերթական այցն եմ կատարել, ասեմ, նշեմ, որ այցը կատարել եմ այս ծրարով, որի վրա գրված է «Սիրով զինվորին Բելգիայի Արարատ միության կողմից»։ Ուրեմն Բելգիայի Արարատ միության կողմից 2 զինվորի գումար է ուղարկվել, ընդհանուր միասին 330 եվրո։ 330 եվրո, որից 150 եվրոն հիվանդանոցում արդեն տվել եմ, իսկ 180 եվրոն բերել եմ նշված հասցեով։ Հասցեն գտնվում է Արմավիրի մարզ, Ջրաառատ գյուղ, այցելությունս կատարել եմ Մելքոնյան Գևորգ Վարազդատի, հիմա գտնվում եմ մեր զինվորի տանը, արդեն հասել եմ 2-3 բառով շփվել, զրուցել, ծանոթացնեմ մեր հերոսին, ով 18 տարեկան է, մասնակցել է Չարաբաստիկ պատերազմին, ստացել է վիրավորում, այն արդեն բաներն եկան։ Լավ, Գևորգ ջան, ողջունում ենք քեզ, եղբայր։ Ողջունում եմ բոլոր հայերին, թող սաղ միասին են լինեն, որտեղ այս պատերազմը էլ չի մրցեն։ Իմ մտածելով էլ այս ամեն ինչ նոր ասկսեմ, այս ամեն ինչ էլ չի մրցեն, ու հողել չենք տանում ենք, սիզիմ ուսում սրտի խոսն է, թող պատրաստ են ամեն ինչ, չպախնեն, պախնելով արջի լուծում։
Հասկացաք, լսեցիք։ Գևոր ջան, ուրեմն որտեղ ես ծառայել? Հայկազով, Ստեփանակեր։ Հայկազով, հա, բան Խոջալուի ճանապարհին, հա, այնտեղ էլ ես եմ։ Խոջալու ծառայել, ինչևից է։ Որտեղ հիմա, որ օրն եք, որտեղ տարան, երկու տողով պատմես։ Սկզբում Աղդամն էինք պահում, հետո հենց կրվի ժամանակ, թե հա, սեպտեմբերի 27-ին հենց սկսել է պատերազմը, մենք մեր գրաֆներով գնացել ենք Աղդամ։ Իրեկ ամիս չկա, որ ծառայություն սկսել են, հենց իրեկ ամիսը ստրանալով վիրավորվել են, հադրութում են վիրավորվել, այնեք ես որ ասեմ, 12-ի, հոկտեմբերի 12-ի գիշեր։ Այսինքն երեք ամսվա ծառը ու տեսնում էր, թե պատերազմ իրական ոնց է լինում։ Շատ եք զոհեր ունեցե։ Ես զոհ չեմ տեսել, ճիշտ ասած։ Մենք էլ որ վիրավորվել ենք 7 հոգով, ոչ մեկ էս Փառք Աստծո զոհ չենք։ Փառք Աստծո։ Մեզանից հետո ճիշտ շատ զոհեր են տվել։ Ընդհանուր բրիգադում 90 զոհ ա եղել։ Եթե ճիշտ Հայկազովի բրիգադից։ Հա։ 90 զոհ։ Քո վիրավորումները Բայրաքթարից են, հա։ Բայրաքթարից։ Կողմներս ընկավ, 7 հոգի վիրավորվել ենք։ Իսկ ծաներ էր վիրավորումները։ 2-3-ն է սա, այո, հիմնականը հենց սկզբից 3-ից տարան։ Քոնը հեռացրել են։ Երիկամս են հեռացրել, որտես անոթային խնդիր ա եղել։ Վիրահատել են էլի։ Հիմա մոսը տեսա, բաներ կար, չէ, նշաններ կար մնացած։ Հա, վերքերն ա։ Շատ կան։ Մեկ էլ բանը կարած, մի հատ էլ որով այն է ցույց տաս։ Հա, անդեղից են վիրակ երիկամը։ Ու ամբողջ մարմին էդ։ Փառք Աստծո, ոնց որ պապան ասեց, մազից պրծել ես, այսօր տանն ես։ Սարգային ինպես կայն, հա։ 100%։ Եղբայրս ինչպես նշեցի, ուրեմն մեր այցը երկու կարևոր ճյուղ է հետապնդում, որ մեր ազգը, քանի որ մենք շատ մեծ հզոր ազգ ունենք, որ գտնում են այս սփյուռքում, ուզում ենք իրական մեր մասնակիցներին, մեր քաջերին, մեր տղաներին ճանաչեն, տեսնեն, ինչու՞ չէ, նաև կապ հաստատեն, եւ իհարկե անհատ մարդկանց կողմից ուղարկված գումարները բերենք, հասցնենք մեր զինվորներին։ Սելի հետևորդներ ջան, տեսակ մեր մարտական տրամադրված մեր շատ սիրելի Գևորգին, ով կրկին անգամ իր խոսքով հաստատում է, որ պատրաստ է, միշտ պատրաստ է, համոզված եմ, որ ինքը ասենց խոսած, վաղը կռվել լինի, այս վիճակում կհելնի կգնա։ Հա, ճիշտ եմ զգաց։ Ահա, ճիշտ է, անդի չեն թողի, բայց քեթան կամավոր է դիտամ։ Ահա, Գևոր ջան, եթե բոլորս մտածենք, որ մեր կյանքի գնով պարտավոր ենք մեր հողը, սահմանները պահենք, ուրեմն կդառնանք բրոնզ, կդառնանք մեկ մարմին։ Բարև ձեզ։ Եվ ինչ եք մամային անանգը ստացրել, այգում գործ անում իր համար։ Մենք եկել ենք այցելելու մեր զինվորին, շփվելու, զրուցելու, եւ ծրարով ուղարկել են 170 եվրո մեր շատ սիրելի Բելգիայի Արարատ միության կողմից, ուզում եմ արձերն հանձնել, որովհետեւ ես ամեն ինչ անում եմ թափանցիկ։ Ահա 20 40 60 80 90, 100 եվրո, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 180 եվրո, մեր արարատյան, ինչպես էր նշված, Բելգիայի Արարատ միության կողմից սիրով մեր հզոր եղբորը, մեր Գևորգին։ Գևոր ջան, քեզ Բելգիայի Արարատ միության, ես ծրարը կթողնեմ, Բելգիայի Արարատ միության կողմից հենց ձեզ են ուղարկել, ոչ թե ինձ ասել են տար որևի մի զինվորի, այլ նշել են երկու հոգու, մի հոգին հիվանդանոցում հանձնեցի, իրանք տեսել են, երկրորդը մեր Գևորգն է։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, ձեզ ենք շնորհակալ։ Պարտավոր ենք, որովհետև մեր զինվորները մինչև ամբողջական դառնան, ապակինվեն, մենք պետք է փոքրիկ-փոքրիկ օգնում են հասարակությունն օգնի մինչև հիմա կարգերի համար, մի հատ թղթի համար չեն ուղարկում այդ թղթերամանատարությունից, արդեն 8 ամիս է այս երեխեն բանով, կարգը չի որոշվել դեռ, չէ, մի հատ թղթա պետք, որ պետք է հրամանատարն ուղարկի, որ դեպքը տեղա ունեցել զինվորական
գործողությունների համար, այդ մի թուղթը արդեն քանի ամիսա չէ, էլ դադախազությունով, էլ բանովական։ Կլինի, կլինի, հա, պետք է փոքր, շատ ենք մենք, շատ։ Հասկանում եմ, բայց հերթով կլինի։ Ես էլ դիմումը որ գրել եմ հրամանատարին, նա չէ, որ պաշտպանում եմ, կամ ինչ-որ մի բան։ Ուղղակի պետք է դիմումը գրել եմ միջև առեսօր, այդ դիմումի թղթի պատասխանը մարտ, ապրիլ, մայիս։ Շատ չի։ Բայց կլինի։ Ոչ դա չի էդի, մայլով հիմա ուղարկում։ Հա, բայց գիտեք ինչքան զինվորներ կան, հերթով գործերը բացում են, փակում են, ասում են։ Գործերը բացել են, նայեք, որ ասենք, բարելավումի ժամանակ չի, տես մինչև հիմա չեն մոռացել իրաց միավորներին։ Չեն էլ մոռանալու։ Չենք մոռանալու ու ինչով կարողանանք մինչև հիմա օգնում են։ Էս գումարը ասենք, ասենք ինչպես չի ուղագի ուշադրությունը, այնքան մակուրա, այնքան ուրախ է, որ իրանցի գոլը չի մոռան։ Լավ կլինի, ցավը տանեմ, լավ կլինի, չեն կարա մոռանանք։ Մենք ես լավ է, ես տեսնում եմ այսօր, բայց ինչքան վատ են են տեսել։ Պարզա Գևոր ջան, ինչքան 18 տարեկան երեխեք են կորել, 15 տարեկան, 20 տարեկան, այդ մեր սերունդը չէր։ Հա, դրանցից մենք լիցերում չստանայինք, ուրա։ Ոչ ինչ, ասված մեծա, մի դուր որ… Ես որ իմ երեխում կեսում արդ սարգին բերեցին տվին ինձի, ես ուրախեմ իմ երեխեմ, որ կենթանի է, ես որ ինչն ա պատճառը, որ իմ երեխում կարգ են տալը, հա, այդ մի բանը հայտարարեք թող ամբողջ աշխարհը իմանա, ինչն ա պատճառը, որ իմ երեխում կարգ են տալը։ Մի հատ կասեք, կանոն ազգանունը, հարցնում են, որտեղ կարող օգնեն այդ հարցը։ Չէ, չէ, հրամանատարի։ Անձամբ։ Որ պետք է Հայկ ազգում ա ծառայել, ինքը հրամանատար է, կնիքան ծառայել չէ։ Հրամանատարը ծառայող է, ասելա կուղարկեն հրամանատարի հետ։ Հայկ ազովի, եթե կարող եք այդ հարցով մեզ օգնել, իմ շացելի հետևորդներ ջան, Հայկ ազովի դու որ բատալյոն ես եղել։ 4 դիվիզիոնում բատալյոն։ 4 դիվիզիոնում ա եղել, եթե կարող եք օգնել, որովհետև թուղթը արդեն 2 ամիս է սպասում են մարդիկ, որ շուտ գա, որ կարողանանք մեր զինվորին կարգը հաստատել, որ կարողանա պետությունը նաև ամսական իր գումարները հատկացնել զինվորին ապակինման համար, ընթացքի համար։ Աստված մեծ, կամաց կամաց ամեն ինչ լավ կլինի, չպետք է հուսահատվենք, կարևոր է 1000 անգամ փառք, փառք տանք ասուն, Գևոր ջան, որ դու այսօր տանն ես, որ դու այսօր ճիշտ վիրավորում ստացած, բազմա բեկորային վիրավորում, բայց կարծում եմ չպետք է հուսահատվենք, պետք է ոնց որ հենց այսօրվա լայվից առաջ ես դու ասիր, սկզբում դու ասիր, չպետք է փախնենք, պետք է պատրաստ լինենք մեր հայրենիքի, մեր ապագայի համար կառուցենք նոր Հայաստան, ամուր Հայաստան, այո, խաղը։ Սկանը, առայժմ շնորհակալ ենք Ժողովուրդ ջան, շնորհակալ ենք, կխնդրեմ, որ հանգարց ավելորդ բաներ չգրենք, կարևորը աղոթող լինենք, պաշտպան լինենք, մեր զինվորների կողքին կանգնած լինենք։